2015-2016 թվականների արտագաղթի լուսանկարը հրապարակող Զոհրաբյան Նաիրան չի գիտակցում, որ էժան մանիպուլյացիաներով տեղ չեն հասնի, հակառակ էֆեկտը ստացվեց, իր Facebook-ի էջում գրել է Տարոն Չախոյանը։ Նշեմ, որ Նաիրա Զոհրաբյանն իր Facebook-ի էջում տեղադրել է 2016 թվականի լուսանկար, որտեղ Սերժ Սարգսյանի կառավարման օրոք մեծ արտագաղթ էր տեղի ունենում։ Զոհրաբյանը հասարակությանը սադրելու համար տեղադրել է այդ 2016 թվականի լուսանկարը եւ գրել Երևան այսօր Զվարթնոց օդանավակայան։ Ապե գնացեք, ասելով չի ժողովուրդ ջան։ Բերեք այդ երկիրը սարքեն։ Այդ մինիմում էդի չանենք, չխանգարենք, թող մարդիկ երկիրը սարքեն։ Թեկուզ խնդրում եմ ձեզ։ Ես չեմ կարող պարտադրեմ ձեզ, բայց որպես հային ոնց ասեմ, չնայած ձեր համար ինչ տարբերություն ով է ինչ ասում, եկա ինչ ուզում անում եք, այնքան որ քլնգեք այնտեղ մեկին։ Ժողովուրդ ջան, նորմալ է, ժողովուրդը գնալու են, կգնան, երբ որ գործը կպրծնեն իրենց ընտանիքները, բանը հետ կգան, իսկ եթե մենք երկիրը մի քիչ բարելավենք, մի քիչ սարքենք, ավելի շատ հետ կգան։ Հələ այն գնացածներ շուտ բանից որ գնացել են հետ կգան։ Ու ես ես Եվրոպայի, Ամերիկայի հետ գործ չունեմ, Ռուսաստանի։ Մենք ես ասենք Եվրոպայում եմ սենց ասեմ։ Իմ սիրելի հարազատներ, դիասպորայի, սփյուռքի հայեր, մեծամասամբ մենք եկել ենք այդ Հայաստանից կամ ուրիշ երկրներից Հայաստան չեն գնացել, եկել ենք Եվրոպա, որովհետև մեր երկիրը լավը չի եղել։ Լավ չեն նայել, թալանել են, գնացել ես Սիրիացի տղակա հետը խոսում եմ լայֆել ենք մտենք, ինձ պատմում ասում 2 տարի Հայաստան եմ եղել, բայց թալանոցի, այդ մարդը գնացել է հայրենիք։ Ոչ օրենք, ոչ բան, հետո ասում ենք ինչի չես գնում։ Հետո ասում են գնա երեխա ունեցի, ամուսնացի, այդ երկիրը պետք է սարքենք սիրելիներս, ու նրանք բոլորը, որ հիմա ասենք Նիկոլին քլնգում են ու ասում են մարդկա իմ հետ ասենք փախել, հա, Քոչարյանի Սերժի ժամանակ, մեկ էլ ասում է թող հետ գան, Սերժն ու Քոչարյանը։ Պատկերացնում եք։ Փախել է այդ մարդը։ Ես ասում եմ, ստե ճնես չի, եւ մոռացեք, որ ասում են Եվրոպա գալիս են, ասում են, ինչ պասպորտի երբ ես ուզում, որ դղյակ ես ստանում։ Կտես բան չկա։ Փախել են մեր երկրից կամ էլ չեն եկել մեր երկիր, որովհետեւ ասենք ընդդայտաս ինչ անես։ Ես ինքս հայրենասեր եմ ինձ կարծում, բայց ես գնամ Հայաստան, ասենք 5 տարի առաջ, 10 տարի առաջ գնայի Հայաստան, ինչ անեի։ Այս 2-3 տարի ես մտածում եմ Հայաստան գնամ, ինչ որ բիզնես, հա, որովհետև տեսնում եմ առաջընթաց կա, փոքր կար, բայց պատերազմը եկավ, այդ հույսն էլ շատերի մեջ գնաց, գոնե հիմա բերեք, ասենք նորից սարքենք, բերեք հույսներ շնչեն ժողովրդի վրա, որ ժողովուրդ ասեն սիրտ ունենան, ուզենան վերադառնան, ինչ որ բան անեն։ Իսկ ստեղ որ մենք մնում ենք, տեղներս լավ տաք հա, ես բան, ունդեից ասում ենք մի գնացեք, Ժորժ ջան, ասելով չի, պիտի անենք, բան անենք, ու ստեղ խնդրում եմ մի ասեք, ինձ մի եկեք բացատրեք, թե Հայաստանում 10 տարի առաջ ավելի լավ էր, որ քեզ ասում եմ ինչ ես փախեք ես, գլուխդ ցած ես կախում։ Մենք մեր երկիրը որ լավ լիներ, կգնայինք այնտեղ։ Ու լավ չի եղել, լավ չենք պահել, թեկուզ ինչ որ մի տեղներ մեր մեղքը կա, իմ մեղքը կա որպես հայ։ Ցանկացած մարդու մեղքը կա, որովհետև ես ազգովի եմ նայում, որ այլ մոլորակից նայեն ու ասենք լավ ազգ կընտրեն, չեն ասելու Պողոսը հայրի լավ է, Պետրոսը վատ, ասեն այս ազգը լավ է, էսի կոռուպտ է, էսի սենց է, ինձ հասկանում եք, որպես ազգ, որպես մի շունչ, որպես միացում պետք է բան անենք, մեր երկիրը ոտի կանգնացնենք։ Մի արեք, Ժորժ ջան, մի արեք, այդ գոնե այդ արտագաղթի այդ սուտ լուրերը մի տարածեք։ Էդի այս մասով հաջորդ մասը դատարանները ասեցի փոխվում է կամաց, այդ ԲԴԽ-ից, այդ վերևից, բանից արդեն սկսել են, հիմա էլ արդեն այդ հին սիստեմով աշխատող դատավորը, որ 30 տարի աշխատել է, ու նորմալ է, որ ասենք փողը բերեն տան, ասենք արձակի բան, դրանց հանում են նորերին են ընտրում։ Ու երբ ընդդիմությունը արդեն են, ոչ թե ընդդիմությունն էլ բոլորը, այն առողջները չէ, 17 են, 10 Նրանք, որ ասենք ակտիվանում են, որ ես տեսնում եմ, ուրեմն մի բան կատարվել է, ուրեմն սրանց փող էին կամ ինչ-որ բանին կպել են, միշտ ինտերնետով նայում եմ, տեսնեմ ինչ է կատարում, նայում տեսնեմ ինչ, լավ նորություն, դատավորներին երիտասարդ, ու ասենք նոր մտքով, դեն երիտասարդները որ մտածում են հնարավոր է, որ ով լինի այս երկրում, հնարավոր է, որ ասենք առանց թալանի, առանց կաշառքի գործ անել, նրանց են բերում, ասենք, սրանք վատացել են, դե գիտեն, արդեն փողով չեն կարող առնել։
Ու ինչ են ասում, լա փողոց ասում են հներին փորձավոր, են դատավորների հանում եք, այս նոր այս կաթ խմած այս երիտասարդ դատավորների բերում եք, որ ինչ անեն։ Դուք սխալվում եք։ Այդ երիտասարդները հələ մի բան կսովորեն, կարող է սովորած չլինեն, մի սխալ են անեն, բայց այն հները թալանը, մալանը արել են ու դրանց փոխել հնարավոր չի։ Դրա ուղեղի մեջ արդեն չի մտնում։ Դրան որ ասենք նորմալ դատա անես, օրենքի համապատասխան կաշառք չվերցնես, էսի կմտածի իր ձևով, կասես, պակաս է այս մարդը, ոնց կաշառք չվերցնեմ։ Հասկանում եք։ Այնպես որ Ժորժ ջան, դատարանները փոխվում է, շատ գործ է արվում։ Երեք իմ շատ մտերիմ մարդկանցից Հայաստան, շատ լավ մարդ, խոսակցություն ա ունեցել, հանդիպել ա Մակունցին, սենց ասեմ, այն կասկածները, որ մենք ունեինք, որ ասում են աշխատանք չի արվում, արվում է, այնքան բան է արվում, այնքանից էլ ավել, ու շատ բաներ կա չի արվում, որովհետև ասենք չի կարելի ինտեգրալ ամեն ինչ անել, այդ Հոլանդում էլ չես կարող անես, ամեն ինչի ժամանակ է պետք։ Բայց այդ հարցերը, որ մենք ունեինք, որ մեզ Սփյուռքում նեղացնում էր, մենք ասում ենք, էսի ոնց կարելի ասենք, կամ այս լուրերով լսում ենք sense, այդ մարդիկ ցույց տվեցին, փաստերով, երեք ցույց են տվել այդ բանն արել, որ շատ բաներ կա, արվում է, որոշ բաներ էլ չկա, մեր մարդը ասել է, սա պրոբլեմ է։ Ու այդ մարդիկ աշխատում են, հասկանում եք, աշխատում են այդ ուղղությամբ։ Ասում եմ, եթե չենք կարողանում օգնել, գոնե չխանգարենք։ Այդ դատական համակարգը պիտի փոխվի։ Պետք է դատարանը գա ոչ թե նորից ասում եմ, էլի մի օքի ասեց, թո բան անի, թո Նիկոլի ասածներ անեն, ոչ, դատավորը իրավունք չունի Նիկոլի ասած անի, կամ իմ կամ Պողոսի, դատավորը դատական համակարգը պիտի լինի մաքուր եւ ոչ կարճած ինչ որ վարչապետից կամ ինչ որ դեպուտատից։ Այդ մտածելակերպը հանեք, Ժորժ ջան, հանեք էդի։ Դատարանը պիտի լինի առանձին իր համար կառույց, որ ստուգում է, օրենքներ կարող է ստուգի, մարդկանց ասենք քայլու ձևն է ստուգում, բայց ասենք ոչ կոռուպցիոն ձևով։ Այդ դատարանը արդեն սարքվում է։ Մի օրվա բան չի, կարող է 10 տարի էլ տևի, որ ասենք այս Եվրոպայի մասշտաբի, բայց թող տևի, բայց գոնե առաջընթաց կա։ Դատարանների հարցը սենց, այդ սուտ լուրերի հարցը ընենց։ Այս երկու թեմայով ուզում եի ձեր հետ խոսայի, մեր կողմից, Սփյուռքից, դες ինչ եմ ասում Սփյուռք, մարդ կա, ինձ ասում է Սփյուռքի անունից ինչ ես խոսում, մարդ կա, որ ասենք Փաշինյանի դեմ է կամ ասենք ինչի կողմնակից է, ես Սփյուռքի անունից խոսում եմ, որովհետև Սփյուռքում, ինչպես Հայաստանում մեծամասնությունը հիմիկվա ղեկավարի ու նրա թիմի կողմնակից է։ Մեծամասնությունը հասկանում է ինչ է կատարում, դա մեկ։ Ես ինքս անձամբ ոչ մի պոլիտիկ պարտիայի կամ ինչ որ այդպես հակում չունեմ, ես չեմ էլ խառնվում պոլիտիկայի, որովհետև իմ հակով չի։ Հասկանում եք։ Այսինքն, եթե ես տեսնում եմ ինչ որ խումբ աշխատում է Հայաստանի հայերի լավացման, բարելավման համար, ես այդ մարդկանց հետ կաշխատեմ, կօգնեմ։ Իսկ նրանք որ խանգարում են կան հակառակն են անում։ Ես նրանց խանգարելու եմ ու ասելու եմ, խոսալու եմ, որ պատ այդ բանը կտրեմ, որ ժողովուրդը տեսնեն, որ ասում եմ, ճպասնելու եմ երեսներին։ Իսկ Եվրոպայից ես իմ չափով խոսամ, Եվրոպայից կան այդպես կառույցներ, այն հին կառույցներից, որ իրանք հələ չգիտեն հայրենասիրական օրգանիզացիա են, թե պոլիտիկ պարտիա են, այդ երկուսը խառնում են իրար, չգիտեն ինչը ոնց է։ Ասենք մեջները կա շատ լավ հայրենասեր, բայց հետը խոսում ես, ասում է Եգիպտոսը Հայաստանն է, ծովից ծով Հայաստան։ Ասում է ինչի Փաշինյանը չի ասում Եգիպտոսը Հայաստանն է, կամ Թուրքիան Հայաստանն է։ Հասկանում եք, ռոմանտիկ ձևով են ապրում, այդ ձևով էլ աշխարհին նայում են։ Ես իմ մտածելակերպը սենց է, երբ որ Հայաստանը լավ կլինի, երբ որ հայերը լավ կապրեն, հայերը արժանի են լավ ապրել ու Հայաստանում, երբ որ դա կլինի, ես հանգիստ կնստեմ, էլ չեմ մտնի sense խոսա, իմ ընկերների հետ էլ չեմ բանավիճի կամ ինչ որ բաներ չեմ անի։ Սուսպուս ես իմ գործերով կզբաղվեմ։ Ու ես լիքը գործեր ունեմ անելու, հավատացեք Ժորժ ջան։ Ստե փողերը ծառերի վրա կախած չի։ Ամեն մարդ աշխատում է, ապրում է իր ձևով,